Խոսում ենք ընտրողների հետ ծրագրի շրջանակներում Նինոց Մինդայի տարածքային ընտրական հանձնաժողովի անդամները այս անգամ էլ հանդիպում ունեցան Հեշտիայի համայնքի ներկայացուցիչների ու բնակիչների հետ, որի ընթացքում ևս մեկ անգամ ներկայացրեցին ծրագրի էությունն ու կարևորությունը։ Այս ամենի մասին բնակիչներին տեղեկացրեց Նինոց Մինդայի տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Սերյան Կյուրեղյանը։ Ուրեմն այդտեղ հարցաթերթիկ է, որը այդ հարցաթերթիկի վրա կա կարծիքը ձեր։ Ինչպիսին եք ուզում տեսնել ընտրական համակարգը, ձեր կարծիքը ընտրությունների մասին։ Եթե ես ինեի ընտրական ադմինիստրացիայի անդամ, հենց այստեղ մեր ընկերների հարցն է, մենք Կանձայում հանդիպեցինք, այնտեղ հարցեր տվեցին, գուցե ձեր մեջ էլ ունի հարց, թե ինչու համար մեծի մասամբ ընտրական հանձնաժողովների մեջ ընդգրկում են այն մարդիկ, որոնք միշտ նույնն են լինում։ Այստեղ հիմնական էությունը կայանում է նրանում, որ նախ ընտրական օրենսգիրքը նախատեսում այսպես. ընտրական հանձնաժողովի անդամ ընտրել այն մարդուն, որն ունի ընտրական փորձ։ Երկրորդը՝ կրթություն, ժողովրդյան։ Ամենացավալի խնդիրներից մեկն այն է, որ ընտրական հանձնաժողովի մեջ մենք մեսուր ունենք այնպիսի մարդիկ, որոնք նույնիսկ միջնակարգ ինձ միջնակարգ կրթություն չունի, սա բացառում է։ Ինչպես արդեն գիտենք, սույն թվականի հոկտեմբերի 8-ին կայանալու է տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունը։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունը կարելի է ասել, որ ամենակարևորն է, քանի որ յուրաքանչյուր քաղաքացի կատարելով ընտրություն ու իր ձայնը տալով այն թեկնածուին, ում ճիշտը համարում, այդպիսով նա ընտրում է իր ու շրջանի ապագան։ Իսկ թե որքանով են տեղեկացված ընտրություններից, մեր հարցին պատասխանեցին գյուղացիները։ Այո, անհրաժեշտ է նմանատիպ հանդիպումներ, քանզի ընդրության կազմի մեջ կան այնպիսի անդամներ, կենդկերգրի, որոնք պետական լիզուն չեն տիրապետել, լերի թեկուս 50%-ով տիրապետին պետք է անպայման։ Հետո, կա ընդրող կուկա ընտրելու, այդ տարածքի հանձնաժողովի անդամ չի կարող բացատրել տվյալ անձին, թե ինչ իրավունք ունի ընտրելու կամ ում ես ընտրում։ Պիտի բացատրե, հասկացնի չէ, թե ում ես ընտրելու դու եկել ես եթե տարածք, կամ ով իրավունք ունի ընտրելու այդպիսի բաներ։ Հետո ինչ ասեմ, ես մի բան գուզեի ասել Սովակիմովիչի հարցի շուրջ, որ ապարատի փոփոխման համար եթե ինքը կառաջարկի, ավելի լավ է փորձառու մարդիկ ընդգրկել աշխարհանքի մեջ, որ ավելի պրազրաչնի եղնի, ավելի բացարձակ եղնի ընտրություններ, քանզի անծանոթ մարդ նիկա ինչ-որ քաշվելով, ինչ-որ սխալներով, հետողումներով անցկացնի ընտրություններ, և մյուս կողմից էլ պրոբլեմները առաջ կայնի սխալներ դուրս բերի։ Ես այդքան բան կսեմ, որ փորձված մարդիկ գոնե 40% եղնի փորձված, որ մյուսներին էլ օրինակ առաջացնեն, կամ ցույց տան, որ այսպես պետք է աշխատել, որպեսզի ընտրությունն անցկացվի նորմալ։ Հանդիպման մասնակիցները դրական գնահատեցին Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից իրականացվող այս ծրագիրը, քանի որ այս ամենի միջոցով հնարավոր եղավ ստանալ այն հարցերի պատասխանները, որոնք ասկած էր առաջացնում ամեն մի ընտրողի մոտ, հատկապես այն հարցին, թե ինչու ամեն տարի ընտրությունների ընթացքում ընտրական հանձնաժողովի անդամներ ընտրվում են գրեթե նույն անձիկ։ Ժամանակին է իսկական, այո, քանի որ հոկտեմբերին ընտրություններն են, Ես բոլոր ընտրությունների նաց 2000, կարելի է ասել 1990-թվականից մինչև մասնակցել եմ ընտրություններին, եղել եմ ընտրության և հանձնաժողովի նախագահ, և քարտուղար, և հանձնաժողովի տեղակալ։ Մեր ընտրատարածքում Հեշտիային միշտ եղել է դեմոկրատական ընտրություն, ոչ մի քաշքշուկ չի եղել, այո, եղել է ճիշտ ընտրություն, և մենք միշտ պատվով դուրս ենք եկել կենտրոնական ընտրական տարածքում, այո։ Իսկ ընտրողները արդյոք տեղեկացված են իրենց բոլոր իրավունքների մասին։ Դեռ ծանոթ չեմ, մենք կա 6 ամսուց ավելի ժամանակ, մենք կաշխատենք ծանոթացնենք, մեր ժողովուրդը այնքան էլ Գաբարական աժանիքներ ունի, հասկանա ամեն բան և կատարի ճիշտ ընտրություն։
Հեշտ Եգյուղի բնակիչների խոսքերով Վրաստանի ընտրական վարչությունը ստեղծում է բոլոր պայմանները մեզ ընտրողներիս համար, տալով հնարավորություն ազատ իրականացնել մեր ընտրական իրավունքը առաջարկելով տարբեր ծառայություններ։ Հաճելի է նաև այն, որ յուրաքանչյուր հարցում հաշվի է առնվում փորձը, գիտելիքը և ունակությունները։ Ես կարծում եմ, որ այո, անհրաժեշտ էր, որովհետև կան բաներ, որոնք նորություն են, օրինակ համար նորություններ են հարցը, որը ժողովրդին հետաքրքրում է, ինչու է անընդհատ նույն մարդիկ աշխատում, և պարզվում է, որ բնական է պետք է աշխատի այն անձնակազմը, որը ավելի տեղյակ է, որը ավելի ծանոթ է ընտրական համակարգին, և որ շատ լավ բան էր ինձ համար, որ աշխատողը պարտադիր պիտի լինի կրթված, ունենա կրթություն, և կարծում եմ, որ ինֆորմացված կլինենք ու լավ կաշխատենք։ Ես կարծում եմ, որ մեր գյուղում ժողովուրդը նախ ակտիվ է մասնակցում ընտրություններին, մեկ, երկրորդը այսօրվանից հետո ավելի տեղեկացված կլինի, քան տեղեկացված էր, որովհետև այսօրվանից հետո ահագի մենք մեր անձնակազմը, որ այսօր ստեղ հավաքվել էր, կտեղեկացնենք մեր շրջապատին, մեր ժողովրդին։ Ինձ թվում է, որ տեղեկացված են, այո, բոլորն են ակտիվ մասնակցում են, և մնամանվանդ, որ մեր Վրաստանում անցկացվում է շատ պարզ և թափանցիկ ընտրություններ։ Նոց Մինդայի տարածքային ընտրական հանձնաժողովի անդամների հաջորդ հանդիպումը կլինի Գոնդուրայի գյուղական համայնքում։